online kodisi de var. Հայաստանի ամբողջականության հետ կապված մեր պայքարը հենց Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության հետ կապված է։ Մենք որոշել ենք այսօր այստեղ սկիզբ տրվող պայքարին, չնայած մեր պայքարը եմ ասում 2018 թվականից է, բայց սա նոր փուլ է, նոր փուլ է, այսօր էլ պատմական օր է, եւ մենք որոշել ենք այսօրը սկսենք հայերով։ Արդակ ջան, հանուն հոր եւ որդու եւ օգուն ձեր փո, ամեն, ամեն, հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եգեսցե արքայություն քո, Եղիցի կամ քո, որպես երկինս երկրի, ըզած մեր հանապազոր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մենք թողունք մերոս սպարտապանած, եւ մի տանիր մեզ փորձություն, այլ փրկիազ մեզի չարեն, Զիքո արքայություն եւ զորություն եւ արք հավիտյանս հավիտենիս, ամեն, ամեն։ Գործը ձերդասմերոց օրդնե ուղիղ արատեր, գործը ձերդասմերոց հաջող արատեր, ամեն, ամեն, ամեն։ Հիմա մի հատ բոլորով ժողովուրդ ջան, մի հատ Հայաստանը կարող ենք վանգարկենք, մեր սրբազան Հայաստանը, Հայաստան, Հայաստան։